Կարպիս Զաքարյանը Թուրքիայի դրոշի ներքո հանդես եկող առաջին պրոֆեսիոնալ բռնցքամարտիկն է։ 14 տարեկան էր, երբ բռնեց ամենահեղինակավոր ակումբներից Գալաթասարայի տանող ճանապարհը։ Չընդունեցին, շատ նիհար էի, ասացին գնամ, մարմինդ զարգացրու, այդ ժամանակ կորոշենք, իրենք դեռնից վռնդում էին, ես պատուհանից ներս մտնում, ի վերջո հոգնեցին այդ վիճակից և ընդունեցին ինձ։ Եթե չլիներ համառությունն, իրար չէին հաջորդի Թուրքիայի և միջին արևելքի չեմպիոնի տիտղոսները։ Առաջին 4 մրցույթում պարտվեցի, եղբայրս ասաց Կարպիս, թող արդեն, այս սպորտաձևը քեզ համար չէ, չշեղվեցի ընտրածս ուղուց և հաղթանակները հաջորդեցին մեկը մյուսին։ Կարպիս Զաքարյանի ռինգ դուրս գալուց շաբաթներ առաջ տոմսերը սպառվում էին, 51 անգամ պրոֆեսիոնալ ռինգ է դուրս եկել, 38 հաղթանակ, 5 ոչ ոքի և 8 պարտություն, դրանցից մեկը հիշողությունից չի ջնջում։ Ֆրանսիացու հետ էի մրցում, 7 ռաունդ առջևում էի, կասկած չկար, որ հաղթանակ նիմն է լինելու, բայց 8-րդում ծնոտիս այնպիսի հարված ստացա, որ նոկաուտում հայտնվեցի, 51 պրոֆեսիոնալ, 200-ից ավելի սիրողական մենամարտ եմ ունեցել, և միայն մեկ նոկաուտ, դա էլ այդ մենամարտն էր։ Տան այս անկյունը նրա հապարտությունն է, սև ու սպիտակ լուսանկարները ջերմ ու ոգևորիչ հուշեր են արթնացնում։ Բռնցքամարտի կարիերայի ամենակարևոր հաջողության, Եվրոպայի առաջին թուրք չեմպիոն լինելուս համար նրան են պարտական։ Եթե չլիներ Կարպիս Զաքարյանը, անգամ մեր գյուղի չեմպիոնը չէի լինի։ Բռնցքամարտին նվիրումն անսահման է, բայց երկու որդիներից և ոչ մեկին թույլ չի տվել իր ուղին բռնել։ Որպես հայր չէի կարող տեսնել տղաներիս առնաշաղախ դեմքը, վտանգավոր սպորտաձև է, դրա համար էլ չուզեցի, որ բռնցքամարտիկ դառնան։ Կարպիս Զաքարյան լեգենդի մասին այսօր գիտեն միայն նրա հասակակիցները, նրանք խանդավառությամբ են հիշում բռնցքամարտի լեգենդի մենամարտերը և ավելացնում, եթե Կարպիս այլ երկիր ներկայացներ, բռնցքամարտի համաշխարհային դեմքերից մեկը կդառնար։ Լիլիթ Գասպարյան, Նշան Բալյան, Օրակարգ, Պոլիս, Թուրքիա։